Նախ ներկայացնեմ, թե ինչ լավագույն ավանդույթ ունի իրավունք թերթը, յուրաքանչյուր տարվա ընթացքում թերթը ուշի ուշով հետևելով մշակույթի գործիչների ու գերատեսչությունների աշխատանքը ընտրում է տարվա լավագույն և լատագույն մշակույթի գործիչներին, այդ արդիվ պատվոգիր է տրվում Երևանի թատրոնի կինոյի պետական ինստիտուտի ուսումնական թատրոնին, իրավունք թերթի կողմից 2015 թվականին Հայաստանի Հանրապետությունում լավագույն երիտասարդական թատրոն ճանաչվելու կապակցությամբ տարվա ընթացքում ակտիվ գործունեության և երիտասարդներին թատերական արվեստում ճանապարհ հարթելու համար։ Ուսումնական թատրոնի տնօրենը Էրիկ Բարսեղյան։ Շնորհակալ եմ, միանգամից պիտի ասեմ, որ նման մրցանակները մեզ միմիայն պարտավորեցնում են, շատ ուրախ եմ ձեզ կրկին տեսնելու մեր այս հյուրընկալ տանիքի ներքո, որ կոչվում է Երևանի թատրոն և կինոյի պետական ինստիտուտի ուսանողական թատրոն։ Շնորհակալ եմ իրավունք թերթին, կարծում եմ, որ մենք այսօր կներկայանանք բարձր մակարդակով և շատ ուրախ եմ, որ իսկապես այսօր մեր ներկայացումը, բեմադրությունը ներկայացված է նաև արտավազդ թատերական մրցանակաբաշխությանը։ Շնորհակալություն մեզ բոլորիս, բարի երթ և բարի դիտում։